Բարի օր, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում մենք կազմակերպել ենք Մամլո Ասուլիս 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին վարչական ռեսուրսի չարաշահման և այլ ընտրական խախտումների մոնիտորինգի արդյունքների վերաբերյալ։ Եվ մեր բանախոսն է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյան։ Շնորհակալություն, պարոն Հոգտանյան, մեդիա կենտրոնում գործընկերներ, ինչպես գիտենք, այս տարվա ապրիլի 2-ին Հայաստանում անցկացվեցին խորհրդարանական ընտրություններ, որոնք սահմանադրական փոփոխություններից հետո նոր ընտրակարգով ընտրություններ էին և առաջադրված 9 քաղաքական ուժերից խորհրդարան անցան 4 քաղաքական ուժեր. Հանրապետական կուսակցությունը, Ծառուկյան դաշինքը, Ելքդաշինքը և Դաշնակցությունը։ Այսպիսով, պարոն Հոգտանյան, դուք անցկացրել եք մոնիտորինգ մարտի 5-ից ապրիլի 1-ը ընկած ժամանակահատվածում, այսինքն նախընտրական քարոզարշավի փուլում, և արձանագրել եք խախտումներ, ընտրական խախտումներ, ինչպես նաև վարչական ռեսուրսի չարաշահման հետ կապված դեպքեր եք առանձնացրել։ Ես կխնդրեմ ներկայացնեք դրանք, ինչպես նաև մեթոդաբանությունը, թե ինչպես եք աշխատել և առանձնացրել, արձանագրել այդ խախտումները։ Համեցեք։ Շնորհակալություն այս հրավերն ընդունելու համար, ուրեմն ասեմ, որ սա առաջին այսպիսի աշխատանքը չի, այս մոնիտորինգային ծրագիրը չի, որ արվել է մեր կազմակերպության կողմից, առաջին անգամ դա արվեց 2007 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ, որից հետո 8 թվականի նախագահական, 2012 թվականի խորհրդարանական և 13 թվականի նախագահական ընտրություններ ժամանակ, սա փաստորեն 5-րդ անգամն է, որ իրականացվում է, իհարկե մի կարևոր տարբերությամբ։ Այդ տարիներին, ինչպես նաև այդ 4 ընտրություններ ժամանակ, ինչպես նաև 2003 թվականի խորհրդարանական ընտրություններին, հիմնական շեշտը դրվում էր նախընտրական քարոզչության ֆինանսավորման մոնիտորինգի վրա, հիմնական, այսինքն 2003-ին միայն նախընտրական քարոզչության ֆինանսավորման մոնիտորինգներ, իսկ 7, 8, 12, 13 թվականների ընտրությունների ժամանակ և դա և վարչական ռեսուրսը, բայց ի տարբերություն այս ծրագրի, նախորդ ծրագրի հիմնական նորից շեշտը 7, 8, 12, 13 թվականների նախընտրական քարոզչության ֆինանսավորման մոնիտորինգներ։ Եվ քանի որ 12-13 թվականի տվյալները ցույց տվեցին, որ ավելի լուրջ խնդիր վարչական ռեսուրսի չարաշահումն է Հայաստանի դեպքում, այս անգամ որոշվեց, ասեմ, որ դա սկզբից ֆինանսավորում էր Բաց Հասարակության ինստիտուտ Բուդապեշտի կողմից, հետագայում արդեն Բաց Հասարակության հիմնադրամներ Հայաստանի կողմից, այս ծրագիրը նույնպես, և ասում եմ 12-13 թվականին, երբ որ պարզ դարձավ, որ սա իսկապես լուրջ խնդիր է և միջազգային դիտորդները առաջին հերթին ԵԱԿԺՄ-ի այդ դիտորդական առաքելությունը դա ֆիքսեց, դրա մասին եթե անհրաժեշտ լինի ես ավելի մանրամասնեմ, դա փաստորեն պարզելուց հետո պարզ դարձավ, որ այս խնդիրը իսկապես լրջագույնն է հայաստանյան ընտրությունների ժամանակ։ Մոնիտորինգի մեթոդաբանությունը կիրառվեց նույնը, ինչ որ եղել էր և նախորդ 4 ընտրությունների ժամանակ, ասեմ, որ միջազգային սա մեթոդաբանություն է, այն և որպեսզի համադրելի լինեն արդյունքները այլ երկրներում նմանատիպ, ուրեմն մոնիտորինգային ծրագրերի հետ կիրառվեց միևնույն մեթոդաբանությունը, դա հետևյալ ձևով է իրականացվել, նախ ասեմ, որ վարչական ռեսուրսի, սա իհարկե մի փոքր շեղվեմ, հունիսի 19-20-ին Թբիլիսիում տեղի ունեցավ Եվրախորհրդի և որոշ այլ միջազգային կազմակերպությունների ֆինանսավորմամբ շատ հետաքրքիր մի համաժողով, ընդհանրապես քաղաքական ֆինանսավորման հիմնախնդիրները նախին կոմունիստական երկրներում, առաջին հերթին նախին խորհրդային երկրներում, և այն ժամանակ այս հարցը դրվեց, որ վարչական ռեսուրսի չարաշահումը իրականում շատ ավելի ընդգրկուն և ավելի լայն տարածում ունի, քան թե միայն նախընտրական քարոզչության ժամանակահատվածում։ Արդեն նշվեց, որ ծրագիրն իրականացվել էր մարտի 5-ից մինչև ապրիլի 1-ը, այսինքն մինչև ընտրության օրը, որովհետև այդ միջազգային մեթոդաբանությամբ ենթադրվում է, որ վարչական ռեսուրսը չպետք է այլևս չի չարաշահվում ընտրության օրը և քվեարկության օրը և դրանից հետո, բայց հենց այդ դիսկուսիան գնաց Թբիլիսիում, ես դա
հստակ ասեցիմ ելույթի ժանակ, որ իրականում պետք է որոշ չափով սա վերանայվի, որտեղ այդպիսի չարաշահում մեն նաև և քվեարկության օր և դրանից հետո, բայց նորից եմ ասում, հետևելով դասական այս մեթոդաբանությանը, նայվեց միայն քարոզարշավի ժամանակ այդ չարաշահումը, շատ կարճ ասեմ մեթոդաբանության մասին, ուրեմն երկու հիմնական գործիք է օգտագործվել մեթոդաբանական, առաջինը դա լրատվամիջոցներից քաղված ուրեմն տեղեկությունների ուսումնասիրություն, վերլուծություն, եթե կոնկրետ փաստեր կան դրանք հավաքագրելը, դա մեկ, և երկրորդը, քանի որ և բացահասարակության հիմնադրամներ Հայաստանը և նաև մեր կազմակերպությունը օժանդակում է մարզերում, Հայաստանի մարզ կենտրոններում քաղաքացիական երիտասարդական կենտրոնների, այդ ակտիվիստներին նույնպես ներգրավեցինք տեղի մոնիտորներ որպես, և նրանք նույնպես մասնակցեցին այդ տվյալների հավաքագրմանը. Երևանի դեպքում մենք վերցրեցինք այն անձանց, ովքեր պետք էր մասնակցել, գիտեք, քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը շատ լայնածավալ դիտորդություն իրականացրեց քվեարկության օրը, և այդ դիտորդներից մի 10-12 հոգի մասնակցեցին նաև Երևանում, այդ որպես մոնիտոր այդ օրերին նաև իրենք էին դա դիտարկումը իրականացնում։ Սա ուրեմն հիմնական, և այդ տվյալները հարցաթերթիկ էր մշակվել, այդ հարցաթերթիկով նրանք պետք էր տարբեր ուրեմն նախընտրական շտաբերից հարևաններ, ծանոթներ, բարեկամների հետ խոսակցություններ, նաև տեղում մասնակցելով նախընտրական միջոցառումներին ֆիքսեին այդ վարչական ռեսուրսի ուրեմն չարաշահման, և նաև ասեմ այստեղ մի տարբերություն ևս, ոչ միայն նախընտրական, ոչ միայն վարչական ռեսուրսի չարաշահման, այլև նաև այլ տիպի խախտումների մոնիտորինգ նույնպես իրականացվեց, որտև անուղակի կերպով դրանք նույնպես կապված են վարչական ռեսուրսի չարաշահման հետ։ Ընդհանուր առմամբ քանի մարդ է հարցվել, և դա արվել է Երևանում ու մարզերում, թե միայն Երևանում։ Դա արվել է ուրեմն Երևանում, բոլոր 10 մարզ կենտրոններում, ինչպես նաև Գորիս և Մարտունի քաղաքներում, այսինքն 13 քաղաք ընդգրկվել է, հարցում այդպիսի, որպես այդպիսին մենք աշխատել ենք, նորից եմ ասում, միջազգային մեթոդաբանությունից ելնելով, այդպիսի հարցազրույցներ, դա իհարկե կա, նախատեսվում է, բայց հաշվի առնելով հայաստանյան իրականությունը, երբ որ բնականաբար այդ հայտնի դեպքը, եթե հիշում եք, Իրազեկ քաղաքացիների միության այդ բացահայտված, միավորման բացահայտած այդ դպրոցների տնօրենի, մանկապարտեզների տնօրենի դեպքը, բնականաբար նախ միջազգային այդ նույն մեթոդաբանության մենք չենք կարող մեր մոնիտորները ներկայանալ որպես, ասենք, շտաբերի աշխատակիցներ, իսկ բաց հարցազրույցներ բնականաբար ոչինչ չէր ասվի։ Ավելին, եթե գիտեք, այդ 30 տնօրեններ նույնիսկ դատական հայց հարուցել են ԻԿՄ-ի դեմ, այսինքն բաց հարցազրույց, որ այս մեթոդաբանությամբ նախատեսված է, դժվար թե որևէ բան տար, իսկ միայն, ասենք, ընդիմադիր ուժերից վերցնել, ասենք, այդպիսի հարցազրույցներ, մեզ իհարկե կմեղադրեին, որ մենք միակողմանի ենք մոտեմ, դրա համար հիմնական դիտարկումների միջոցով էր արվում, այսինքն գնում էին նախընտրական, ասենք, ինչ-որ միջոցառման, և տեսնում էին արդյոք պաշտոնյաները մասնակցում են իրենց աշխատանքային ժամերին, թե ոչ, այս տիպի ուրեմն դիտարկումներն էր, սա էր հիմնական աշխատանքը, նաև նախընտրական շտաբերում, ընտրակաշարքի բաժանում, և այլ և այլն, այս տիպի աշխատանք էր, ոչ թե, իհարկե նորից եմ ասում, միջազգային մեթոդաբանությամբ նաև կարելի էր հարցազրույցներ անցկացնել, բայց սա չէր տա Հայաստանի դեպքում դժվար թե տար այն արդյունքը, որը ավելի, այսպիսի արդյունքը երևի ավելի հարուստ տվյալ հավաքվում էր այս տես ձևով։ Եթե մեթոդաբանության մասով ավարտվեց, այո, մեթոդաբանությունը ընդհանուր, եթե հարցեր լինեն, ես ավելի մանրամասն կպատմեմ մեթոդաբանության մասին, դա հիմնականը ինչ որ ես ասացի, ասեմ նաև, որ կոնկրետ փաստեր հավաքագրվեցին, եթե դրա անհրաժեշտությունը լինի, ես կներկայացնեմ, ունենք, ուրեմն, ասեմ նաև, որ մարտի 15-ին և 27-ին հենց այստեղ ներկայացվեցին միջանկյալ արդյունքները, և այդ ժամանակ ավելի շեշտը դրվում էր կոնկրետ հարցերին, այդ դեպքերին,
Ուղղակի հաշվի առնելով ես ճիշտ ասած ինչու որոշեցի որոշ դաթար տալ, այսպես ասած, բացի նայած որ պետք էր մշակվեր վերլուծվեր այս նյութը, նաև մի շատ այլ կարևոր հանգամանք էլ կա, մենք տեսանք, եւ սա ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ քանի որ մեր մոտ ընտրատեղ ծառայությունը ընդունել է համակարգային բնույթ, ես չեմ ակնկալում, որ այսպիսի նյութերը, այդ կոնկրետ փաստերը, ես հիշում եմ այդ ասուլիսների ժամանակ էլ ինձնից անընդհատ դուք լրագրողներդ խնդրում էիք այդպիսի փաստեր, որ ներկայացվի եւ այլն, ես չեմ կարծում, որ դա, ինչպես տեսանք իրավապահ մարմինների դատախազության աշխատանքից, դա կհանգեցնի իսկապես ինչ-որ լուրջ արդյունքների։ Այստեղ խնդիրը ավելի խորն է, միգուցե ես այստեղ կոնկրետ արդյունքները ներկայացնելուց հետո գամ այդ հիմնական եզրակացությանը, որը և կբացահայտի, թե ինչու ես հիմա եմ սա ասում, ինչպես ասում են, սա նորմալ այսպես ասած երկրներում, նախապատրաստությունը հաջորդ ընտրություններին պետք է սկսվի նախորդ ընտրություններից անմիջապես հետո, եւ այստեղ կուսակցությունները ահռելի անելիքներ ունեն, եւ սա հիմնականում սրա համար է արվում, ոչ թե ցույց տալ կոնկրետ դեպքեր, որը ես վստահ եմ, որ ուսումնասիրությունները համապատասխան մարմինների կողմից ցույց կտան, որ դրանք չեն հաստատվում, կամ եթե հաստատվում են, ապա շատ ավելի, այսպես ասած, սահմանափակ մասշտաբներով, եւ դա առավելես ինչ-որ զանցանքներից այն կողմ չի գնում, եւ ոչ թե հանցագործություն է դա դիտարկվում, սա հենց համակարգային ընտրատեղ ծառայության երևույթն է, երբ որ ամեն մի բաղադրիչ համակարգի իր ֆունկցիան ունի, և այդ ֆունկցիան կատարում է ելնելով ընդհանուր մի նպատակից, ասենք ոչ ակտիվ, ոչ պրոակտիվ վերաբերմունք իրավապահ մարմինների կողմից, նույն ոչ պրոակտիվ վերաբերմունք ընտրական հանձնաժողովների կողմից, երբ որ այդ ամենը, այսպես ասած, թողնվում է ինքնահոսի և որևէ բան չի բացահայտվում, կամ ծայրահեղ դեպքում մի քանի, այսպես ասած, ցուցադրական գործեր են հարուցվում, որը, ինչպես մենք տեսնում ենք նախորդ ընտրությունների ժամանակ էլ, չեն բերում իրավիճակի որակական փոփոխությանը։ Լավ, նախորդ ընտրություններին էլ բռնեցին մի քանիսին, դրա նախորդ ընտրություններին, բայց իրավիճակը դրանից չփոխվեց։ Եթե մենք գանք հիմնական արդյունքներին, ապա ես ասեմ նաև, որ այսպես էր, մոնիտորները մեր և լրատվամիջոցները նույնպես ոչ միշտ էին կոնկրետ դեպքեր ցույց տալիս, մենք այսպես ասենք, ենթադրելով իրավապահ մարմինների պրոակտիվ մոտեցում, եթե լիներ, այսպիսի մոտեցում է որդե գրվել, եթե լիներ պրոակտիվ մոտեցում, ապա որոշակի կոնկրետություն ունեցող փաստերը կլինեին արդեն իրենց հետաքննության առարկան։ Ասենք, երբ որ լրատվամիջոցներում կամ մեր մոնիտորներն ասում էին, այսինչը ընտրակաշարտ է բաժանում, կամ այսինչը ասել է, որ ընտրակաշարտ է բաժանվում, կամ այսինչ կոնկրետ հասցեներում բաժանվել է, ասենք ընտրակաշարտի դեպքում, հենց այսպիսի դեպքեր ենք վերցել, մենք չենք վերցել, օրինակ ասենք, Գորիս քաղաքում բաժանվում է ընտրակաշարտ, սա որպես կոնկրետ դեպք չի վերցվում, դրա համար եմ ասում, որ կարող է այնպես երևալ, որ թվերը մեծ չեն, ես ասեմ նաև, որ այսօր միջև աշխատանքային օրվա վերջը հայերեն և անգլերեն տարբերակները կդրվեն մեր կայքում, կարող եք նաև դրանց ծանոթանալ։ Այո, հիմա ես դան, ես ուղղակի նախապես ասում եմ, թե այդ դեպքերի թիվը, որ հետո հարցեր չառաջանան, ինչու այսքան, օրինակ ամենից տարածվածը դա ընտրակաշարտներն է, 90 դեպք, որից 37-ը լրատվամիջոցներ և 53-ը տեղական մոնիտորները, այհենց այստեղից մենք նորից եմ ասում, որ սա կարող է քիչ երևա, բայց սրանք որոշակի կոնկրետիկա ունեն, մենք ամեն մի այդպիսի հաղորդում լրատվամիջոցներից կամ մոնիտորներ չենք համարում արժանահավատ։ Եվ այս պարագայում հիմնականում իհարկե ընտրակաշարքը բաժանում էր հանրապետական կուսակցության կողմից, կային նաև ծառության դաշինքի վերաբերյալ ուրեմն հաղորդ, այդպես նյութեր, հայկական վերացնում, որոշ այլ կուսակցություններ, իհարկե նույնպես եմ ասում, սա առավել տարածվածն է և կարծես թե ընտրակաշարքն էլ հիմնական դերը խաղաց այս ընտրությունների արդյունքների, այսպես ասած, ձևավորման մեջ։ Երկրորդը դա
աշխատանքային ժամերին պետական եւ համայնքային ծառայողների մասնակցություններ առաջին հերթին ընտրական նախընտրական շտաբերում, ոչ այնքան միջոցառումների ժանակ, որքան շտաբերում։ Սա հետաքրքիր երևույթ է, որ փաստորեն նորից բնականաբար ասեմ, վարչական ռեսուրս տիրապետում են այն քաղաքական ուժերը, որոնք իշխանության են գտնվում։ Այսինքն օրինակ դիմադիր որևէ կուսակցություն վարչական ռեսուրս ըստ սահմանման չի կարող ունենալ։ Միայն այն դեպքում մենք կարող ենք խոսել նրանց կողմից վարչական ռեսուրսի չհրաշալման, եթե որոշ տեղական ինքնակառավարման մարմիններ իրենց ձեռքում են։ Օրինակ գիտենք, որ Բարգավաճը մի շարք քաղաքներում եւ նույն մոնիտորինգի մեջ գտնվող, ասենք նույն Արտաշատում, Եղեգնաձորում, այստեղ նույնպես ֆիքսվել են հենց իրենց կողմից այդպիսի խախտումներ քաղաքապետարանի որպես համայնքային մարմնի։ Բայց հիմնականը բնականաբար, եւ եթե վերցնում ենք նույն դաշնակցությանը Շիրակի եւ Արագածոտնի մարզերում, մարզպետները դաշնակցության ներկայացուցիչներ էին եւ այստեղ նույնպես դիտարկվել է Աշտարակում եւ Գյումրիում նաեւ դաշնակցության, ասենք, եթե դա չի դիտարկվում, մյուս կողմից ասեմ, որ իհարկե դաշնակցության տեսակետից այդպիսի մեծամասշտաբ խախտումներ չեն գրանցվել, մանավանդ այդ երկու մարզերից դուրս, բայց այլ մարզերում նույնպես սա է ուզում շեշտել, որ նույնպես Հոյիդան որպես կոալիցիայի անդամ դա նույնպես դիտարկվել է։ Երկրորդ, ինչպես ասացի, այստեղ մենք ունեցել ենք 59 կոնկրետ դեպքեր, այդ չափանիշներով կոնկրետ, երբ որ շտաբերում մենք տեսել ենք իրենց աշխատանքային ժամերին հիմնական, մենք հանել ենք նաև այն դեպքերը, երբ որ պարզել ենք, որ արձակուրդում են գտնվում եւ այնտեղ են։ Դա չի համարվում նույն այդ միջազգային մեթոդաբանությամբ խախտում, չնայած եթե ճիշտը խոսենք, այստեղ նույնպես էլեմենտներ կան այդպիսի խախտման, որտեղ զուտ ավելի ոչ իրավական, այլ ավելի էթիկայի տեսանկյունից մարդը հարցակուրդ վերցրել է, բայց ամբողջովին նախընտրական շտաբում է։ Երրորդը, դա առավել մի տարածված եւ շատ հետաքրքիր յուրօրինակ մի խախտում է, դա հիմնականում ուրեմն կրթական նույն մանկապարտեզների, հիվանդանոցների, աշխատակիցների վրա ներազդումը։ Սա երրորդ իր տարածվածությամբ, եւ գիտեք, որ իրենց ներգրավումը, ասենք, եւ նախընտրական շտաբերի աշխատանքներին, եւ նրանց նկատմամբ այդ ճնշումները եւ նմանալ ուրեմն վերաբերմունքը, այստեղ մենք ունենք նույն, ասենք, եթե նայում ենք մասնակցությունը շտաբերի աշխատանքներին կամ միջոցառումներին, 53 դեպք, ասենք 36 դեպք, երբ որ ֆիքսվել է, երբ որ իրենց վերադասը իրենց ստիպել է կամ մասնակցել այդ աշխատանք, այդ շտաբերի աշխատանքներին կամ հաճախել այդ միջոցառման, կամ ասենք եղել է ստիպել քվեարկելու, այդպիսի դեպքեր։ Այստեղ մի հետաքրքիր բան ես կուզեի ասել, որը նորից, երբ որ մենք քննարկում ենք Թբիլիսիում այս երևույթը, ավելի շատ մեր մոտ տարածված է ոչ այն, ինչ այլ երկրներում մեր տիպինում, Հայաստան համարում է, այսպես ասած, կիսակոնսոլիդացված ավտորիտար վարչակարգով երկիր, դա Freedom House-ի դասակարգումն է, ես որևէ կասկածի տակ չեմ դնում այս դասակարգումը, այս ուրեմն անվանում, եւ շատ կոնկրետ մեթոդաբանությամբ, շատ կոնկրետ հարցերով բացահայտվում է։ Այդպիսի երկրներ այսօրվա դրությամբ պոստսովետական, պոստկոմունիստական, ես կասեի, տարածքում երկուսն են՝ Կիրգիզիան եւ Հայաստանը, եւ այս սա հետաքրքիր է, ինչով, որ այլ երկրներում, նույն ասենք Ադրբեջան, Բելարուս, Ռուսաստան, Միջին Ասիա, ավելի շատ լինում է ճնշում ընդդիմադիր կուսակցությունների ակտիվիստների նկատմամբ։ Մեր մոտ այդպիսի դեպքեր մենք հարցաթերթիկում նշել էինք, որ ասեք նաև դրա մասին, համենայն դեպս ոչ մոնիտորները, ոչ թերթերը այդ կային, չասեմ, որ չկային, բայց այդքան մեծ չէին։ Ավելի շատ ես ուզում եմ որակականի վրա ուշադրությունը ձեր ավելի կենտրոնացնել, ավելի շատ հենց շարքային աշխատողների, քաղաքացիների եւ համապատասխան պետական այդ հիմնարկությունների, մանկապարտեզ, դպրոց, ինստիտուտներ, այս ուրեմն համակարգի աշխատակիցների վրա ճնշումներ, որ բավականին յուրօրինակ էր դարձնում մեր մոտ վարչական ռեսուրսի չարաշահումը, եւ նույն իրազեկ քաղաքացիների միավորման այդ վերհանածը, որը վարչական ռեսուրսի կոպտագույն խախտում էր այն, ինչ որ վերհանվեց,
Եվ սա ինչ որտեղ հետաքրքիր երևույթ է այն տեսակետից, որ մեր մոտ խուսափում են, երբ որ նայում ենք դեպքերի թիվը, հենց կոնկրետ կուսակցությունների ակտիվ կուսակցական է ընդդիմադիր այդ ձևով, մի գուցե եղել է, իրենք չեն ասել, ես չգիտեմ, բայց հետաքրքիր է, որ այդքան մեծ տարածում չի եղել, առավել ևս ասենք տարբեր տեսակի վարչական ռեսուրսներ կան, ասենք ուժային ռեսուրսներ ձերբակալել եւ այլն։ Երեք տեսակ, այո, հիմնականը դրանք են, այո, հիմնականում այդ ասենք քաղաքապետարանների դա էլ կար, միջազգ դա էլ տարածված է, հենց համայնքային պետական մարմինների մարմիններում աշխատողների նկատմամբ, բայց ավելի տարածված էր հենց ասենք նրանց ենթակայության տակ գտնող դպրոցներ եւ այլ, սա ուրեմն մեկ տարածված, պարոն Հակտանյան, եթե վերը ներկայացված է կապած, քանի որ մոնիտորինգը երկար է եւ անթատ ներկայացվում են տվյալները, եթե ներկայացվածի հետ կապված պարբերաբար հարցեր կլինեն, կարող եք հարցերը ուղղել, եթե այո, միայն ներկայացեք, որ լրատվի։ Պարոն Հակտանյան, հիմա նշեցիք երեք հիմնական փաստումներ, որոնք տարածված են, մի քանիս են կա, ես ուղղակի էլի կան, որ ես համարում եմ հիմնականների մեջ մտնող, այսինքն ասենք 38 դեպք, երբ որ ֆիքսվել են պետական եւ համայնքային մարմինների կողմից այդ ասֆալտապատման, բակերի բարեկարգման դեպքեր։ Սա ավելի քիչ է, քան թե այն իմ ասածը, բայց նույնպես նշվել են փաստեր բավականին, որ սա արվել է։ Որոշ դեպքերում սա կարելի է համարել վարչական ռեսուրսի չարաշահում, որոշ դեպքերում ոչ։ Խնդիրը ինչու՞մն է, որ վարչական ռեսուրսների տեսակներից մեկը ֆինանսական վարչական ռեսուրսն է, այսինքն պետական եւ համայնքային բյուջեները։ Անհրաժեշտ է շատ լուրջ եւ խորը բյուջետային մոնիտորինգ իրականացնել, որը չի արվել այս ծրագրի շրջանակներում, պարզելու համար այդ գումարները, որոնք օգտագործվել են, ասենք խաղահրապարակը բարեկարգելու համար, դա համայնքային բյուջեից է, թե ինչ որ ռեյտինգային տեխնացու իր գրպանից է։ Չնայած այստեղ էլ հետաքրքիր խնդիրներ են գալիս, որը պահանջում է շատ ավելի լայնածավալ ուսումնասիրություն, այդ մեծահարուստի միջոցները արդյոք չի գոյացել, ուղղակի հարկեր չմուծելուց, եթե այո, ապա սա անուղղակի, ինչ այս ասեմ, որ մեր մոտ նաև տարածված է վարչական ռեսուրսի անուղղակի չարաշահման այդ երևույթ, ասենք նույն այս դեպքը, կամ եթե նայում ենք, երբ որ ճնշումը գործադրվում է ոչ թե ասենք պետական պաշտոնյայի կամ համայնքային պաշտոնյայի կողմից, ասենք դասական մոտեցմամբ նա, բայց եթե օրինակ դպրոցի տնօրենը, դա անուղղակի ճնշում է համարվում, այսինքն անուղղակի մեթոդները կամ գործատերերը, որոնք գործատում, որոնք աշխատողներին են ստիպում քվեարկել կամ մասնակցել ինչ-որ միջոցառումների, սա նույնպես անուղղակի, քանի որ գործատուն ինքը չի համարվում պետական պաշտոնյա, բայց բնականաբար դա արվում է պետական պաշտոնյաների, սա նույնպես այդպես տարածված երևույթ է, նու կան ոչ մեծ թվով կոնկրետ փաստերով, ասենք անձնագրերի հավաքագրումը, ցուցակների հավաքագրումը, ասենք 14 դեպք անձնագրերի հավաքագրման, 11 ուրեմն ընտրողների ցուցակագրում, ինչպես ասում են, սրանք ուրեմն այդ հիմնական դեպքերն են, ասեմ նաև, որ ծրագրի շրջանակներում արվել է, և այդ նույնպես հավաքագրումը և այլն ավելի շատ արվել է ոչ այն մարմինների ներկայացուցիչների կողմից, ովքեր նույնիսկ նույն դասական մոտեցմամբ վարչական ռեսուրս տնօրինողն են, այլ այնպիսի մարմին, այնպիսի ասենք նույն գործատուններ, համատիրություններ եւ այլն, որոնք իրենք ուղղակիորեն չեն համարվում վարչական ռեսուրսի տնօրինող, բայց մեր մոտ այս անուղղակի ձևը ավելի նուրբ է դարձնում, եւ սա իսկապես հետաքրքիր քննարկման նյութ դարձա մի քանի այդ հայտնի փորձագետների այդ քննարկումներում Թբիլիսիում, որը սա այլ փաստորեն պատկեր է բերում, որը ստիպում է նաեւ վերանայել այս դասական մեթոդաբանությունը, այսինքն դու ունես չարաշահում ոչ թե կոնկրետ այդ ռեսուրսը տիրապետողի կողմից, այլ նրա միջոցով այլ ուրեմն դեպքը։ Ասեմ նաև, որ արվել են նաև օրենսդրական և կարգավորիչ վարչական ռեսուրսների, սա հիմնական ընտրական օրենսդրության ուսումնասիրությունն է եղել, կարգավորիչը դա ԿՀ-ի որոշումներն են, բայց այնտեղ մեկ ընդամենը
դեպք մենք կարող ենք հստակ ասել վարչական ռեսուրսի չարաշահման դեպք է, դա երբ որ հայտարարվեց, որ աշխատաժամանակի ընթացքում կարող է պետական պաշտոնյան քարոշություն անել, ստիպված են նորից կրկնել, սա ես այն ժամանակել եմ ասել, մինչև ապրիլի 2-ը, հիմա էլ եմ ուզում կրկնել, դա այդպես չի, աշխատաժամանակը պետական պաշտոնյայի համայնքային, անկախ նայես քաղաքական, հայեցողական, թե քաղաքացիական պաշտոն է զբաղեցնում, դա լրջագույն վարչական ռեսուրս է, եւ աշխատանքի ժամին քարոշություն անելը կարող է ասենք կհնասի ոչ, բայց այդպես չի, դա վարչական ռեսուրսի չարաշահում է համարվում, եւ այդպիսի դեպքեր դուք գիտեք, որ բավականին եղան, եւ նույնիսկ եմ ասում, ընտրական օրենսդրության ուսումնասիրություն, սա ինչումն է այստեղ վարչական ռեսուրսը, երբ որ իշխող քաղաքական ուժ ունենալով մեծամասնություն անցկացնում է ընտրական օրենսգրքով այնպիսի դրույթներ, որոնք նպաստում են իրենց բարձր արդյունքներին, օրինակ նույն ռեյտինգային ցուցակները ընդունվում է որպես վարչական օրենսդրական ռեսուրսի չարաշահում, նույն ասենք նախընտրական շտաբերը, որ թույլատրվում է վարչական շենքերում, եթե այդ մասը չի, ասեմ, որ եւ 12 եւ 13 թվականների ընտրություններից հետո ՀԱԿ ԺՀՄԻ-ի դիտորդական առաքելությունը առաջարկում էր ընդհանրապես, որ այդ շենքերում չդրվեն, այս անգամ մասշտաբները մեծ չեն եղել այդպիսի շենքերում տեղադրվելու, բայց սա նույնպես համարվում է, երբ որ դա թույլատրվում է, թե նայեք նույն 19-րդ հոդվածը ընտրական օրենսգրքի, որոշ ընտրական ծախսերի վարչական ռեսուրսի օրենսդրական, երբ որ դա արվեց նախորդ ընտրական օրենսգրքում եւ սա տեղափոխվեց այս ընտրական օրենսգիրք, երբ որ ծախսերի մի զգալի մասը հանվել է նախընտրական հիմնադրամի որպես ծախս, ասենք բենզին, գազ, մեքենայի վարձակալություն, միջոցառումների ծախսը, դրանք հանվել են, սա արվում է միայն մի շատ պարզ պատճառով, որպեսզի այդ վերին շեմը հանգած չհաղթահարվի, որտեղ երբ որ մենք այն ժամանակ, ինչպես ես նշեցի, նախընտրական քարոշության ֆինանսավորում էինք իրականացում, մանավանդ 7-8 թվերին բավականին լուրջ այդպիսի ուրեմն խախտումներ գրանցվեցին, այսինքն գերազանցումներ, հետո 11 թվականին այդ դասերը հաշվի առնելով այդ ծախսերը դուրս եկան նախընտրական հիմնադրամի որպես ծախս, այդ ինչայց ասեմ, որ այս նոր ընտրական օրենսգրքում հանվեց նաև նախընտրական շտաբերի աշխատանքի ծախսերը, այսինքն այն գումարները, որ վճարվում են այդ շտաբի աշխատը, դա նույնպես դուրս է գալիս այդ որպես, սա նույնպես օրենսդրական վարչական ռեսուրսի չարաշահում է, երբ որ օգտագործվեց այս, ուրեմն, հենց մեծամասնությամբ անցկացվեց նշտրակներ։ Ահա, հիմա ես շատ լավ հարց ունեմ, որտեղ ես ուզում եմ եզրահանգման գալ, եթե իհարկե կա ցանկություն շարունակել, բայց ինձ թվում է երևի հարցերի միջոցով մենք այլ կոնկրետ դեպքերին կանդրադառնանք, եզրահանգումը հետևյալն է, նախ հաշվի առնելով, որ հաջորդ ընտրությունը, եթե չնեն ֆորս մաժորային ինչ-որ հանգամանքներ, լինելու են 2022 թվականին, իսկ միջազգային պրակտիկայում ընտրական օրենսդրության վերանայումներ, փոփոխություններ եւ այլն սովորաբար լինում են դրանից 2 տարի առաջ, ես անձամբ այստեղ միտումնավոր կերպով չեմ դրել առաջարկություն, դա մի պատճառ է, իհարկե ավելի կարևոր պատճառ կա, նախորդ այս ծրագրերի իրականացումից հետո մենք օրենսդրական առաջարկություններ էինք անում, եթե հիշում եք, որ այս ժամանակ էլ եղավ, եւ այստեղ մենք այս անգամ դրանից ես այս անգամ խուսափեցի դա անելուց, բացի դրանից էլ, այսինքն ժամանակային եւ ժամանակային եւ նաեւ ինչպես ասացի, կիսա ավտորիտար երկիր լինելով, կիսա կոնսոլիդացված ավտորիտար, օրենսդրական փոփոխություններով խնդիրները կարծես թե չեն լուծվում, մենք սանում պետք է որ վաղուց համոզված լինենք, այստեղ պետք է, ես տեսնում եմ հիմնական եզրակացությունը դա կուսակցությունների ուժեղացումն է, եւ ինչ պետք է անեն կուսակցությունները, որոնք փաստորեն ավելի շատ մասնակցում են ելնելով օլիմպիական սկզբունքից, այսինքն կարևորը մասնակցելն է, ոչ թե հաղթելը, ինչ, որտեվ այս եւ այլ ուսումնասիրություններ, նաեւ մենք Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի ֆինանսավորման նայեցին կուսակցությունների ֆինանսավորումը, բավականին ծանր նյութական վիճակում են գտնվում, այսինքն այն ռեսուրսները, գիտեք, փողը քաղաքականության մեջ շատ կարևոր դեր է խաղում, եւ եթե չի
այդ կուսակցությունն են այդ վիճակ։ Իհարկե ես չեմ ուզում սրանով ասել, որ միայն փողի պատճառը որ նրանք թույլ են, բայց որ նաև այդ ֆինանսական խնդիրները կան, և այստեղ գլխավորն է դառնում իմ կարծիքով, ինչ պետք է արվի ելնելով այս տվյալներից, որպեսզի նրանք կարողանան ուժեղանալով թույլ չտալ վարչական ռեսուրսի չարաշահում։ Կոնկրետ ինչ է կարճարկում, որ քաղաքական ուժեր, այսինքն նախ եւ առաջ ես սկզբից ասացի, որ ընտրությունների նախապատրաստումը սկսվում է հաջորդ նախորդ ընտրություններից, եւ ես համենայն դեպս չգիտեմ, միգուցե սխալվում եմ, չգիտեմ, բայց ես չեմ տեսնում այդպիսի աշխատանք ընդդիմադիր կուսակցության կողմից այս 5 տարիների ընթացքում։ Գալիս է նախընտրական քարոզչության այդ ժամանակահատվածը, եւ նոր իրենք սկսում են ակտիվանալ, այսինքն առաջին հերթին, որտեղ նույնիսկ ինչ որ կոչերով դիմել իշխանություններին, որ դիտեք մի չարաշահեք վարչական ռեսուրս, դա ես անիմաստ եմ համարում։ Հիմա կարող ենք այս փաստերի դիեզրահանգել, որ իսկապես վարչական ռեսուրսի չարաշահումը լուրջ ազդեցություն է ունեցել արդյունքների վրա։ Այսպես ասեմ, այո, ես կասեի, եթե շատ ավելի լուրջ կերպով հետաքննվեին այդ դեպքերը, բայց մակերեսորեն, այսպես ասած, ես կասեմ, նույնիսկ կասեմ, այո, այսինքն այո, ունեցել են, բայց ես ինչ եմ ուզում շեշտել, երբ որ մենք խոսում ենք կոնկրետ որակականից անցնել քանակականին, այսինքն ինչքանով են ազդել, որտեվ գիտեք ոնց, ասենք ինչքան ձայն կստանային, եթե չլիներ վարչական ռեսուրսի չարաշահումը։ Եթե ինձ այդպիսի հարց տրվի, ես չեմ կարող պատասխանել, բայց ես կարող եմ ասել, որ հստակ հուլիսի 7-ին, երբ որ լինի հաջորդ, ուրեմն արդեն մյուս ծրագրի մասին ներկայացումը, այնտեղ ես ցույց կտամ որոշակի, ուրեմն էլեկտրոնային մոնիտորինգի արդյունքներն են, այդ արդյունքներից կերևա, որ իրականում բավականին նույն դա արդեն քվեարկության օրվան վերաբերող է, այնտեղից երևում են, որ որոշակի, ասենք, տարբերություններ կլինեին, դա ես չեմ ուզում հիմա բացել, բայց այսինքն կոնկրետ թվային առումով ես չեմ կարող ասել ինչքան է եղել, բայց ազդեցությունը դա ես համադրելով այս եւ մյուս ծրագրի արդյունքներ կարող եմ ասել, որ եղել է, որքան, օրինակ չի բացառվում, որ այդ ազդեցությունը չի բերել, ասենք, այլ ուժերի հաղթանակի, չի բացառվում, բայց որ շատ հավանական է, շատ բարձր հավանականություն կա, որ շատ ավելի քիչ կլիներ այդ տոկոսները, ասենք, հանրապետական կուսակցության, դրա հավանականությունը շատ մեծ է։ Ներեցեք, բարձրախոսով խնդրում եմ ու ներկայացեք, որ լրատվամ հայկական երրորդ հեռուստաընկերություն, այ ասացիք, հա, հենց քարոզարշավի ընթացքում այսքան դեպքեր են արձանագրվել ասֆալտապատման եւ այլ, ինչ վերահսկողությունը պետք իրականացնել, որ ռեյտինգային թեկնածու, հա, հատկապես չչարաշահեն այդ տարբեր ռեսուրսները ու դրա արդյունքում ազայներ են հավաքում, որ իրականացնելու ազայները դու մենք ուսակցության պատասխանեք։ Դիտեք, ռեյտինգային, ես դրա համար ասի, ռեյտինգային թեկնածուները, երբ որ դուք ասում եք, դուք նկատի եք ունենում երևի հանրապետական կուսակցության ռեյտինգային թեկնածուներին, այսինքն այստեղ հարց է գալիս, իսկ այլ կուսակցությունների ռեյտինգային թեկնածուներն ինչ էին անում, եթե այդպիսի համակարգ է, իմիջայլոց վարչական օրենսդրական ռեսուրսի չարաշահման մի օրինակն էլ հենց այդ ռեյտինգային ցուցակներն էին, այսինքն շատ ավելի քիչ և ավելի օբյեկտիվ պատկերը կլներ, եթե չլինեին ռեյտինգային ցուցակներ, լիներ մեկ, ինչպես նախկինում էր, մեկ համամասնական ցուցակ, այդ ռեյտինգային ցուցակները ինչ որտեղ դեֆակտո դարձրին ընտրություններ ավելի մեծամասնական տիպի, բայց նույնիսկ եմ ասում, ես հերու եմ համենայն դեպս այսքան տարիների ընթացքում, երբ որ մենք այլ մոտեցում ունենք, որ առաջարկություններ ենք անում, ես չեմ կարծում, որ եթե մենք հիմա ինչ-որ օրենսդրական առաջարկություններ անենք, նույն ձեր ասած այդ ինչպես սահմանափակել, ես ուրիշ բան կառաջարկեի, ընդհանրապես հանել այդ ցուցակները, թողնել զուտ համապետական ցուցակ եւ վերջ, սա կլիներ, ասենք, առավել, ուրեմն, ռադիկալ առաջարկը, եթե մենք այդպես ենք նայում, իսկ մյուս տարբերակը, եթե համենայն դեպս մնում են այդ ցուցակները, նույնիսկ եմ ասում, ընդդիմադիր կուսակցությունները պետք է հասկանան, հարմարվում են այդ պայմաններին, թե թողնում են, որ ասենք իշխող կուսակցության ռեյտինգային թեկնածուները այսպիսի արդյունքներ գրանցեն։ Դա ընդհանրապես
Ինչը դանդրակաշառ չի կոչվում, դա կոչվում է վարչական ռեսուրսի չարաշահում, եթե դա արվում է պետական բյուջեից, եթե ոչ, այստեղ դա բարեգործություն կարելի է ինչ-որ համարել, որը նույնպես ընտրախախտման մի տեսակ է։ Դա արձանագրում է, որ արվել է, թե ինչ է դա վարչական, ես ասացի, ֆինանսական մոնիտորինգը միայն բյուջեների ցույց կտա, եթե գումարը գնացել է բյուջեներից, դա արդեն ոչ չի արվել, ես ասացի, որ… Դես ասի, դեպքեր գրանցել են, որ եղել է ասֆալտապատում, կարծեմ 38 դեպք նշեցիք, որ բակերի բարեկարգման ու ասֆալտապատման դեպքեր։ Դրանք հա, կոնկրետ դեպքեր։ Բայց փաստորեն, թե այդ ֆինանսական միջոցները որտեղից է տրամադրվել, մոնիտորինգ անելու համար, գիտեք, դա պետք է, այո, դա պետք է, դա գիտեք, դրանք պետք է շատ լավ մասնագետներ, մեծ թվով, որոնք պետք է շատ լուր, և բնականաբար դա բացահայտ ձևով չի արվում, այսինքն չեն ուղղակի գրում, որ մենք ասեմ, որ 12-13 թվին փորձեցինք ինչ-որ չափով նայել, դա արվում է բավականին նուրբ ձևով, և այդպիս բացահայտելը լուրջ շատ ավելի ռեսուրս է պան, ոչ։ Հայոզեմ, դուք այդքան թվերը նշեցիք, որ մոնիտորինգային արդյունքների առումով այդ թվերն են, դեպքերն են, իսկ ինչ-որ պատժամիջոցային փաստաթղթեր ներկայացվել են օրենսդրական մարմին, որևէ մեկին տվել է ինչ-որ քննություն այս անգամ։ Այս սրա հիման վրա մենք այսպես ասենք, ես ասացի, որ և 15-ին, և 27-ին մարտի մենք ներկայացրինք այս տվյալները, ու 27-ից հետո դատախազությունից դիմեցին, ես ասի, որ կան այս նյութերը, նայեք, եթե, ես անկյունոյց եմ ասում, ես չեմ տեսնում շատ ավելի լուրջ դեպք մարտի 27-ից առաջ, երբ որ եղավ իրազեկ քաղաքացիների միավորման, եթե այսպիսի ռեակցիա եղավ, չեմ կարծում, որ այս դեպքերը կարժանանային ինչ-որ լուրջ ուշադրության, չեմ կարծում։ Դուք ասացիք, որ հիմնական, հա, այսպես ասած, իր ազդեցությունը ընտրությունների վրա ունեցել ընտրակաշառ։ Նշեցիք, որ մեծամասնամբ դա բանում։ Ես ասացի, որ ամենից շատ դեպքեր գրանցվել են ընտրակաշառ։ Եվ, այո, իհարկե, որակական ասում եմ, դա քանակականով, թե ինչքան տոկոս է դրա արդյունքում ավել ստացել, ես չեմ կարող ասել, բնականաբար։ Բայց ունեցել է հիմնական ազդեցություն։ Որակապես։ 1-2 դեպք նկարագրել։ Ոչ, ես դա չեմ ուզում նկարագրել, որտեղ կան տվյալներ, եթե ուզում եք, ես բերել եմ նաև այդ, ուրեմն, ֆլեշկայի վրա կարող եմ ձեզ տալ, դուք վերցնեք նայեք, դա մեկ, երկրորդը ես եմ մարտի 15-ին, եմ մարտի 27-ին դրա ներկայացրել եմ, նորից դա ներկայացնելու ես ցանկություն չունեմ, հաշվի առնելով, որ դրանից էական փոփոխություն չի լինելու, եթե ուզում եք, ես կտամ ձեզ այդ ֆլեշկան, վերցրեք այդ տվյալները, եթե դուք դեռ պատկերացնում եք, որ այդ նկարագրությունը հավելյալ արժեք կստեղծի, խնդրեմ, արեք։ Բայց ես չեմ տեսնում, որ դա ինչ-որ մի մեծ բանի կբերի։ Ինչ-որ մի դեպքի մասով կարող եք օրինակով նկարագրել, բանը, թող ընտրակաշառքի մասով չեք ցանկանում, գոնե… Ոչ թե չեմ ցանկանում… Այսինքն կոնկրետ օրինակ որպեսզի ներկայացնեք… Ես չեմ ցանկանում կոնկրետ օրինակներ այս ասուլիսում բերել, որտեվ ես բերել եմ և մարտի 15-ին, և մարտի 27-ին, ես չեմ դա հիմա պատրաստել, որ հիմա ներկայացնեմ, որտեղ այստեղ խնդիրը որակական և անելիքների մասն է, ոչ թե ներկայացնել կոնկրետ փաստեր, եթե դուք դա համարում եք ճիշտ, ես ձեզ կտամ այդ ֆլեշկան, վերցնեք նաև։ Լավ, ասուլիսից հետո միգուցե նաև զրուցենք, բայց հիմա ես նույնիսկ եմ ասում, նույն այդ իրազեկ քաղաքացիների միավորման և այլ դեպքերը ցույց են տալիս, որ այդպիսի դեպքեր նորից պատմել, թե ինչ եղավ, սա կներեք ինչ-որ փակ արատավոր շրջան է։ Համեմատություն կարելի է, պարոն Հոգանյան, եթե նախորդ ընտրությունների հետ համեմատենք, խորհրդայնական, թե փակը փոխվել է, խախտումների թիվը ավելացել է, թե պակասել։ Այո, ես էլ ուզում այդ հարց ուղղել վարչական ռեսուրսների չարաշահման առումով, ինչ պատկեր ունենք, արդյոք ավելացել է, թե կա որոշակի փոփոխություն։ Ավելացումը ես ասացի, որ հիմնականում այդ ընտրակաշարթի ուրեմն մասշտաբներն են մեծացել, բայց այստեղ համեմատությունը ես կխուսափեի անել մի պատճառով, ես նշեցի, որ նախորդ ընտրությունների ժամանակ հիմնական շեշտը դրվել էր
նախընտրական քաղաքացիական ֆինանսավորման մոնիտորինգի վրա եւ վարչական ռեսուրսի մոնիտորինգը այսպիսի խորությամբ այսպիսի ընդգրկումով չէր արվել։ Օրինակ այն ժամանակ վերցրել են Գյումրին, Վանաձորը եւ Երևանը ընդամենը։ Եվ այո, այստեղ եթե նույն Գյումրին, Վանաձորը, Երևանն ենք նայում, եւ այն խախտումները, որը ասենք հիմնականում մեր ընտրական օրենսգրքով ֆիքսվում են որպես վարչական ռեսուրսի չարաշահման կանխարգելող հոդվածներ, այդ ուրեմն այդ տիպի խախտումներով մոտավորապես նույն պատկերներ այս անգամ մի փոքր կապված վարչապետի այդ այցելությունների հետ, այդ աշխատանքային ժամանակի օգտագործում, այս տիպի ինչ-որ բաներ կային, բայց այն ժամանակ, օրինակ 7-8-ի համեմատ մասշտաբները մոտավորապես նույնն են։ Հասկանում եք, ասացիք նաև, որ աշխատանքային ժամն էր, հա, չարաշահում, շտաբերում էին աշխատում, ինչ է կարծեք, միայն շտաբերում էին, թե միջոցառումների։ Եվ միջոցառում եւ շտաբ, ես ասի, թվերը կան եւ մեր հրապարակումում այդ մեր կայքում կտեսնենք։ Ես նորից պիտի կրկնեմ, վարչական ռեսուրս տիրապետում է իշխող կուսակցությունը։ Եթե ես ասում եմ վարչական ռեսուրսի չարաշահում, դա այն ուժն է անում, որ ունի վարչական, ասենք ընդիմադիր, ասենք ՀԱԿ-ը չունի վարչական ռեսուրս, բացի եթե կան համայնքներ, որտեղ գյուղապետը ՀԱԿ-ն է, ես ասի 12 քաղաքներ եւ Երևան 13, որ պաշտոնյային եք նկատել։ Տարբեր են, սկսած մարզպետարանների աշխատակիցներ, քաղաքապետարանների աշխատակիցներ, ուսուցիչներ, տնորեններ դպրոցների, տարբեր են, այդպես ես չեմ նստել եւ առանձնացնել այսքանը մարզպետարան, այսքանը քաղաքապետարան, այդպիսի խնդիր չէր էլ դրված, որտեղ կարևոր երևույթն է ոչ թե քանիսն են մարզպետարանից, քանիսն են քաղաքապետարանից։ Մենք ճշտում, պարոն Հոկտանյան, ձեր խոսքում նշեցիք, որ 3 ուժի կողմից հիմնականում, այսինքն հանրապետական, Ծառուկյան դաշինք, ես նշեցի, որ այն ուժերը, ովքեր տիրապետում են վարչական ռեսուրսի, դա են նայվել, ունեն դրան, դե ասի մարզպետները երկու մարզերը, այն համայնքները, որոնք ղեկավարվում են, ասենք, Եվ մեկ հարց, պարոն Հոկտանյան, հետագայում հնարավոր է նաև դիտարկման մեջ ներառվի հենց բուն քվեարկության օրը, քանի որ նշեցիք նաև հենց ընտրությունների օրը վարչական ռեսուրսի չարաշահման դեպքեր են արձանագրվում։ Մեթոդաբանության փոփոխություն հնարավոր է։ Ես դա առաջարկել եմ այդ համաժողովի ժամանակ, երբ որ առանձին քննարկում արվել է եւ նաեւ իմ ելույթում դրան անդրադարձա, ես գտնում եմ, որ մենք դա պետք է, այսինքն գիտեք որն է խնդիրը, սա կա այսպիսի մի ավելի իմացաբանական, ասեմ, այդ բնույթի հարց, որ վարչական ենթադրվում է այլ երկրների, ասենք, փորձից, որ քվեարկության օրը պետք է լինի մաքուր պայքար, ճիշտ թե շատ մաքուր պայքար, այսինքն վարչական ռեսուրսը օգտագործվում է, որպեսզի քվեարկության օրը ավելի լավ արդյունք ունենան։ Բայց եւ սա եղել է այդ դասական մոտեցումը, ես այդ, որ բարձացրի հարցը այդ համաժողովին, ես ասի, նույն քվեարկության օրն էլ, եթե դա շարունակվում է, դա ինչպես դիտարկենք, եւ սա իսկապես խնդիր է, որտեղ մինչեւ հիմա այդ ենթադրության վրա էր հիմնված, եւ որ ամեն ինչ արվում է մինչեւ քվեարկությունը, որ հետո քվեարկության օրը լավ արդյունք ունենան, բայց եթե դա շարունակվում է եւ քվեարկության օրը, եւ քվեարկության օրվանից հետո, այսպես ասեմ, ներկա մոտեցումով դա ուղղակի համարվում է ընտրակեղծիքներ, ընտրախախտումներ, ոչ թե վարչական ռեսուրսի չարաշահում, սա համարվում է այլ, ուրեմն, իրավիճակ։ Հիմա չգիտեմ, եթե դա այդ մոտեցումը շարունակվի, նշանակում է պետք է մոնիտորինգի ենթարկվի, բայց նաև իրենք այսպիսի բան են ասում, դա արդեն պետք է դիտորդներն արձանագրեն որպես ընտրախախտում, մոտեցումը սա է, հիմա… Շնորհակալություն, մենք ունենք ֆիքս մեկ հարց, խնդրում եմ բարձրախոսով ներկայացեք, հրաժարվեցեք։ Հայ մեդիայի եմ Գոհար Ավտիսյան, մի հարց եթե կարելի է, դուք նշեցիք, որ իրավապահ մարմինները չեն ընդունել, հա, այս ձեր նշված օրինակները որպես հետագա քննման կամ այլ… Ոչ, ես այդպես բան չասի, ես չասի չեն ընդունել, մենք ներկայացրել ենք, այո, բայց մենք չենք տվել հաղորդում, որ այսպիսի բաներ է եղել, սա նաև նույն այս մեթոդաբանության մոտեցումն է, ասեմ, միջազգային, դա չի քաջալերվում,
Այսինքն այստեղ կա խնդիր մոնիտորների հետ կապված, այսինքն մենք չենք ուզենա, որ հետագայում նույն իրավապահ մարմինները նրանց անհանգստացնեն, սա միայն Հայաստանի համար չի ասվում, բոլոր այն երկրներին, որտեղ ասում, որ քրեական գործեր հարուցվեն, այսպես ասեմ, մեր կողմից պրոակտիվ լինել այս ամեն, ասենք, այ տեսեք մոնիտորները սա են հայտնաբերել, նայեք, դե գիտեք, իր ապա մարմինները պետք է գնան մոնիտորներին հանդիպեն, երբ որ նայում եք այդ նույն մեթոդաբանությունը, դա որպես կանոն չի ընդունվում, որ ճիշտ մոտեցում է, որտեվ շատ բնական է, որ եթե վարչական ռեսուրս տիրապետողը կարող է դառնալ ազդել նաև այդ մոնիտորների վրա։ Եվ մենք տեսանք նույն իրազեկ քաղաքացիների դեպքում, որ հիմա իրենք են դատական այդ քաշքշուկների մեջ։ Դրա համար սա ասում եմ, սա ոչ թե իմ որոշումն է, բայց երբ որ մենք այս մեթոդաբան, այդպես է եղել եւ 2007, եւ 8, եւ 12, եւ 13, այսինքն նորություն սա չի, այնպես չի, որ նախորդ ասենք այդ մոնիտորինգային այդ ծրագրերի ժամանակ մենք այս քայլին դիմել ենք։ Սա ուղղակի մենք փորձում ենք հստորեն հետևել այդ մեթոդաբանությանը, որ հետո համադրելի լինի այլ երկրների հետ, որ մենք կարողանանք տեսնել ինչ ոչ միայն ասենք կոնկրետ Հայաստանի, այլ ընդհանրապես միջազգային առումով ինչ պետք փոփոխություններ, ինչ մոտեցումներ պետք է որդեգրել այս երևույթը կանխելու համար։ Այդ դեպքում, պարոն Հոգտանյան, բուն նպատակ այս մոնիտորինգի ո՞րն է, միայն արձանագրել խախտումները եւ որևէ արդյունք, հա, այսինքն հետաքննական գործընթացները եթե չեն խրախուսվում։ Նայեք, ո՞րն է բուն նպատակ։ Բուն նպատակը նույն այս, միայն արձանագրել եւ ցույց տալ խախտումները ապագայում կանխարգելելու համար։ Սա ունի առաջին, որովհետեւ ես ասացի, նախորդ ընտրություններից հետո երբ որ սա արվեց, դա ունի իհարկե բնականաբար արձանագրել եւ ներկայացնել։ Հիմա եթե ես ասացի, եթե իրավապահ մարմինները պրոակտիվ լինեին, ապա բնականաբար կլիներ օբյեկտիվ հետաքննություն, ինչպես օրինակ շատ այլ երկրներում եղել է։ Սա մեկ։ Երկրորդը, հիմնական նպատակը նույն այդ մեթոդաբանությունը, եթե նայում ենք, դա ապագայում, այսինքն հաջորդ ընտրություններում թույլ չտանի այսպիսի երևույթներ։ Եվ օրինակ նույն 7-8 թվականներից հետո մենք մեծ թվով առաջարկներ ներկայացրինք, ես դա մայեմ ասում, այդ առաջարկները, որտեղ արդեն 8 թվականին, դա մեր կայքում կա այդ հրապարակումը, 8 թվականին արդեն սկսվել էր ընտրական օրենսգրքի փոփոխությունների կամ նոր ընտրական օրենսգիրք ընդունելու գործընթացը, այն ժամանակ բավականին շուտ սկսվեց այդ հարցը, դրվեց արդեն 8 թվականի ամռանը, մի քանի ամիս հետո արդեն այդ գնում էին սեմինարներ, տարբեր տեղի ունեցան, եւ դրանից ելնելով մենք որոշեցինք այդպիսի առաջարկներ ներկայացնել։ Եվ մենք տեսանք, որ դժբախտաբար փոփոխությունները շատ քիչ արվեցին, այն ինչ որ արվեցել ավելի, ինչպես ես բերեցի այդ նախընտրական հիմնադրամի ծախսերի հարցը, երբ որ մի շարք հոտվածներ, երբ որ մենք ասում էինք, որ այդ հոտվածները ավելի բացվեն, ավելի թափանցիկներ, ընդհակառակը այդ հոտվածները ընդհանրապես հանվեցին որպես նախընտրական ծախս։ Այսպիսի խնդիրներ կամ, որը ես նույնպես եմ ասում, դրա համար հաշվի առնելով այդ ժամանակային հարցը եւ այն, որ կարծես չի երևում այս ընտրական օրենսդրությունը ինչ որ փոփոխելու առայժմ, այդպիսի միտումներ չեմ տեսնում, ես ավելի շատ ուզենայի, եւ սա նաեւ կուսակցությունների հետ եմ քննարկել, ավելի շատ կուսակցությունները ինչ ձևով կարող են այս իրավիճակում աշխատել, միգուցե անկեղծ լինեն եւ ասեն, որ իհարկե նույնպես եմ ասում, միայն ֆինանսական խնդիրները չի, որ այս կուսակցությունների խնդիրներն են, բայց ֆինանսականը շատ լուրջ խնդիր է։ Ես չեմ հավակնում այս ծրագրով կուսակցությունների բոլոր խնդիրները բացելու։ Բարձրախոսով խնդրում եմ, որ ասում են թույլ եք։ Ես ֆինանսական առումով եմ ասում թույլ եք։ Դուք նկատի ունեք ընդդիմադիրները, եթե ունենան ֆինանսական ռեսուրսներ, հա, ի՞նչ պետք է անեն այդ ֆինանսական ռեսուրսները, ո՞նց պետք է օգտագործեն, որ վարչական ռեսուրսի չարաշահումը իշխանական, հա, կուսակցության կողմից կան։ Գիտեք, ես այս ծրագիրը նպատակ չի հետապնդում որոշելու, թե ինչ պետք է անեն կուսակցությունները, այս ծրագիրը նպատակն է ցույց տալ, որ գոյություն ունի այսպիսի մասշտաբներ վարչական ռեսուրսի չարաշահման,
Եվ այդ մասշտաբները, նաև երբ որ նայում ենք նույն նախընտրական հիմնադրամների հայտարարագրերը եւ այլ, մենք տեսնում ենք, որ կուսակցությունները ընդդիմադիր հիմնական շատ ավելի քիչ միջոցներ են ծախսել, քան թե ասենք իշխող կուսակցությունը։ Եվ այդ պայմաններում եւ նաեւ ես բերեցի այդ մյուս ծրագրի մասին ասացի, այդ Ադենավար հիմնադրամի օժանդակությամբ, որ մենք իրականացրինք, ես տեսնում եմ կապ դրա միջև, այսինքն եթե մենք տեսնենք այսպիսի մասշտաբներ վարչական ռեսուրսի չարաշահման, որի դեմ չի առնվում, իսկ ով պետք է դրա դեմ առնի։ Ես չգիտեմ, երբ որ ես ասում եմ կիսա ավտորիտար համակարգ, ես ավելի շատ տեսնում եմ, որ կուսակցությունները պետք է, եւ շատ այլ երկրներում այդ ճանապարհն է ընտրվել, նրանք չեն նստել ու սպասել, որ մի օր իշխանությունները կդադարեն վարչական ռեսուրսը չարաշահելուց։ Շատ երկրներ, հիմա աֆրիկյան երկրներ կան, Քենիայում, Զիմբաբվեյում, Գամբիայում, հենց այդ ճանապարհը ընտրվեց, ուժեղացվեցին կուսակցությունը, այդ ճանապարհն է ընտրվել Եվրոպայում։ Ես հիշում եմ 98 թվականին, երբ որ Շվեդիայում էի, այնտեղ քննարկումներ, ինչ ձևով կայացավ իսկապես բազմակուսակցական համակարգը, եւ այդ համակարգն էր, որ կարողացավ կանխարգելել այս չարաշահումները, սպասել, որ այս կուսակցությունները մնալով այսքան, ես սա իմ ենթադրությունը, միգուցե սխալ եմ կարծում, բայց սպասել, որ այսպիսի թույլ կուսակցությունների ընդդիմադիր նկատմամբ, նաև ֆինանսական, բայց ոչ միայն ֆինանսական, թույլ կուսակցությունների պարագայում վարչական ռեսուրսը չի չարաշահվի, դա այսպես նշանակում է հուսալ, որ մի օր մի բարի թագավոր կգա այս երկիրը իշխելու ու կասի, վերջ, մենք այլևս չենք չարաշահում վարչական ռեսուրսը։ Ես դրան չեմ հավատում։ Այսինքն դու կարծում ես, եթե ուժեղացվի Հայաստան կուսակցական համակարգը, վարչական ռեսուրսի չարաշահում այլևս չի լինի։ Ես ոչ թե այդպես կարծում եմ, ես այլ երկրների փորձն եմ ասում, դա լավ կանխարգելվել է, միգուցե Հայաստանում դա չստացվի, ես չգիտեմ, միգուցե, ահա, այդ որ ասեցիք կաշարք են բաժանել, հա, ընտրակաշարք, դեպքերի մասին չեք խոսում, բայց երեք կուսակցության, խոսացել եմ, դրա համար չեմ խոսում, այո, երեք կուսակցության անունները տվեցիք, իսկ այդ ձեր որ կուսակցությունները, ես հանրապետական ծառայության եւ նաեւ դաշտական, մյուսներն էլ ասեն, միայն նրանք չի, ես երևի լավ չեք մարել, ես ասում վարչական ռեսուրսը օգտագործվել է այն ուժերի կողմից, ովքեր ունեցել են դա, ընտրակաշարքը վարչական ռեսուրսի չարաշահում չի համարվում։ Այո, նա իշխող կուսակցություն չի, բայց նույնպես ֆիքսվել են այդպիսի դեպքեր, եւ ոչ միայն Մարիամասն ասել, պարոն Հոգտանյան, ընտրակաշարքի պահը կարող եք Մարիամասն ասել, հիմա որ կուսակցությունների կողմից արձանագրվել դա ու ինչ կոնկրետ թվեր այստեղ չեմ բերել, բայց հիմնական մասը եղել է հանրապետական կուսակցության կողմից, հիմնական մասը այդպես, բայց կոնկրետ թվերը նույնպես եմ ասում այն ժամանակ, եւ եթե պետք է այդ ֆլեշկայի վրա, որ ես, եթե ուզում եք, կարող եմ դուք մյուս կուսակցությունները բացի հանրապետականից, որ ես ասի ոսկե ընտրակաշարքը բաժանելու մասին վերաբերյալ, ծառուկյան դաշինք, հայկական վերածնունդ, որոշ դեպքերում հայերապողական դաշնակցություն, մի երկու-երեք դեպք կարծեմ լսել են, ասում էին մեր մոնիտորները, ինչ-որ օրոդաշինք, հակ եւ այլն, այսպես, բայց իհարկե, երբ որ մենք նայում ենք մասշտաբները, իհարկե հանրապետական կուսակցություններ հիմնականը։ Իսկ չկա, չէ՞ դա մոտավոր պատկեր, ինչ գումարների մասին ապուստը։ Ասում էին 10-15,000 դրամ, դա ասվում էր, դա հեշտ հիշվող է եւ դրա մասին ասվում էր, այո։ Շնորհակալություն, կան այլ հարցեր։ Հա, ուղղակի իմ հարցի է պատասխանը, ես ամբողջությամբ չստացա, կարծես թե դուք ասացիք, որ ներկայացրել եք մոնիտորինգ արդյունքները իրավապահ մարմիններին, ու նաև խոսքը ես նույնպես եմ ասում, ես չեմ ներկայացրել արդյունքները, ես ներկայացրել եմ ասուլիսում կոնկրետ դեպքերը, բայց չեմ տվել հաղորդում, ինչպես ասի այդ միջազգային մեթոդաբանությամբ դա չի քաջալերվում, բայց ասվել է դեպքերի մասին։ Իսկ խոսքի մեջ նաև նշեցիք, որ կցանկանայիք ավելի պրոակտիվ լինեին, հա, իրավապահ մարմինները այդ հարցում, այսինքն դուք ակնկալում եք, որ նրանք պետք է սեփական, ես չեմ ակնկալում, ես ասում եմ, որ նորմալ դեպքում պետք է ավելի պրոակտիվ լինեին, որը ոչ միայն այս, այլև նախորդ բոլոր ընտրություններ, երբ որ ես ասի համակարգային ընտրակեղծարարության մասին, դա ենթադրում է ոչ պրոակտիվ մոտեցում իրավապահ մարմինների կողմից։
Այսինքն եթե ես ոչ թե հասկանում եք ցանկությունը իմ ոչինչ չի նշանակում։ Հասկացեք, որ այս մոնիտորինգը իրականացվել է, որ հաջորդ 5 տարի հետո կայանալի քննությունների համար հայտնվես պատրաստ ունենալ քչոր ժողովրդական եւ որ հաշվի առնուի առաջին ներքին կուսակցությունների կողմից ինչ պետք է արվի։ Այսինքն այս փաստաթուղթը ձեր պատկերացմամբ պետք է օգտագործեն մյուս կուսակցությունները, որպեսզի ունենան հա ավելի հնարավորություններ ճնշելու, հա այս փաստաթուղթը օգտագործում ով պետք է օգտագործի այս մոնիտորինգը արդյունքը։ Ես տեսնում եմ հիմնական եզրակացություն բազմակուսակցական համակարգի կայացում, դա կլինի իսկապես վարչական ռեսուրսի չարաշահման ամենահզոր ուրեմն արգելքը։ Սա է իմ եզրակացությունը գլխավոր։